Ողջույն, հարգելի ընկերներ, շատերին է հետաքրքրում, թե ինչպես է կյանքն առաջացել և թե ինչու է հենց երկիր մոլորակի վրա առաջացել, քանի որ սկզբնական դարաշրջաններում մեր մոլորակը համարյա չի տարբերվել մյուսներից, ամենուրեք եղել են նույն հրաբուխները, բարձր ջերմաստիճանը ու մյուս անբարենպաստ պայմանները, և բնականաբար երկրի վրա կյանք չէր կարող լինել, բայց նախ եկեք հասկանանք, թե առհասարակ ինչն է համարվում կյանք։ Միգուցե այն ամենը, ինչը շարժվում է, դա է կյանքը, բայց օրինակ ծառերը չեն շարժվում, լավ, երևի այն ամենը, ինչը կարող է բազմանալ, բայց մի րոպե, օրինակ կենդանիների որոշ հիբրիդներ այդ թվում ջորին չեն բազմանում, դե իսկ բջիջները նույնպես չափանիշ չեն, վիրուսները կազմված չեն բջիջներից, կամ էլ երևի մոլեկուլներից է որոշվում, բայց անկենդան նյութերը նույնպես բաղկացած են մոլեկուլներից։ Այսպիսով, ըստ կալիֆորնիացի գիտահետազոտող Ջերալդ Ջոյսի, կյանք է համարվում գենետիկ համակարգը, որը պարունակում է ավելի շատ բիթ, այսինքն ինֆորմացիա, քան այն թիվը, որը անհրաժեշտ է աշխատանք սկսելու համար։ Սա հասկացանք, հիմա պարզենք, թե ինչպես է այն առաջացել։ Իհարկե հիմա որոշ մարդիկ կասեն, թե սրանք ընդամենը վարկածներ են ու նմանատիպ այլ բաներ։ Ճիշտ է, ոչ մեկս չեն կարող 100%-ով հաստատ իմանալ, թե դա ինչպես է տեղի ունեցել, այդ իսկ պատճառով ես կնշեմ ամենատարածված վարկածները և կասեմ, թե որը ինչքանով է ընդունելի։ Ամեն դեպքում փաստը մնում է փաստ, որ անհրաժեշտ են նպաստավոր պայմաններ, արևի լույս, ջուր, կայծակներ, հրաբուխներ, միներալներ, գազեր և այլն, սրանցից յուրաքանչյուրը պարտադիր է։ Ներկայումս կյանքի առաջացման հիմնական վարկած է համարվում 1924 թվականին Ալեքսանդր Օպարինի առաջ քաշած առաջնային բուլիոնի տեսությունը, և այսպես, մեր մոլորակում եղել են բոլոր անհրաժեշտ քիմիական տարրերը, ջրածին, թթվածին, ածխածին, ծծումբ, ազոտ ու ֆոսֆոր, ավելի քան 4.6 միլիարդ տարի առաջ այս նյութերը ատոմների տեսքով էին հանդես գալիս, հետագայում երբ թուլացավ հրաբխային ակտիվությունը, հաճախակի կայծակներն ու անընդհատ անձրևները դարձան հազվադեպ, ձևավորվեց առաջնային օվկիանոսը, տարբեր բնական երևույթների ազդեցությամբ ջրից, մեթանից ու ամոնիակից սկսեց ձևավորվել առաջնային բուլիոնը, որը բաղկացած էր բարդ մոլեկուլային բլոկներից, ածխաջրեր, լիպիդներ, ամինաթթուներ, նուկլեոտիդներ և այլն, 4.1-ից 3.8 միլիարդ տարի առաջ դրանցից կազմավորվեց կոացերվատային կաթիլները, որպես ապացույց կարելի է նշել 3.7 միլիարդ տարվահանությամբ հայտնաբերված ստրոմատոլիտները, ցիանաբակտերիաների մնացորդները, այս կոացերվատները արդեն առանձնացված էին շրջակա միջավայրից ու կատարում էին աբսորպցիա, դա դեռ ամենևին էլ նյութափոխանակություն չէր։ Դե իսկ կոացերվատները չէին համարվում կենդանի օրգանիզմ, նրանք ընդամենը պրոտոօրգանիզմներ էին, որոնցից էլ հետագայում առաջացան պրոկարիոտ բջիջները։ 1953 թվականին քիմիկոս Հարոլդ Յուրին և Ստենլի Միլլերը կատարեցին մի փորձ, որը հաստատում էր օպարինի տեսությունը, նրանք նախագծել էին մի սարք, որը մոդելավորում էր կյանքի առաջացման նախնական էտապները, այդ սարքի ապակյա մասում եռացող ջուրը ծառայում էր որպես առաջնային օվկիանոս, գազերի խառնուրդը որպես մթնոլորտ, լամպը որպես ուլտրամանուշակագույն ճառագայթում, իսկ էլեկտրական պարկումները որպես կայծակ։ Մի քանի օր փորձարկումներից հետո անոթի բյուրեղյա պարս ջուրը նախ դարձավ վարդագույն, այնուհետև մոխրագույն, իսկ անոթի պատերին հայտնվեցին սև նստվածքներ, հետազոտելով դրանց քիմիկոսները պարզեցին, որ դրանցում կան վերոնշյալ մոլեկուլային բլոկները։ Հենց այս տեսությունից ելնելով որոշ գիտնականներ կարծում են, որ ժամանակին Մարսի վրա կյանք է եղել, քանի որ գոյության առաջին 5 միլիարդ տարվա ընթացքում Մարսի վրա եղել են համարյա նույն այս պայմանները։ Սակայն հիմա պարզ է, որ այլևս Մարսի վրա կյանք չկա, քանի որ մակերևույթին վաղուց ջուր չկա։ Իսկ դուք գիտեիք, որ կա նաև վարկած, ըստ որի Վեներան նույնպես նախկինում բնակելի է եղել։ Եթե ձեզ հետաքրքրեց, ապա միացեք ալիքին, քանի որ մոտ ժամանակներս կլինի տեսանյութ այդ թեմայով։ Չնայած այս ամենին, առաջնային բուլիոնի տեսությունը ունի նաև թերություններ, օրինակ վերը նշված փորձարկումների ժամանակ հաշվի չեն առել եղանակային ու միջավայրի պայմանների փոփոխությունները, անգամ օրվա ջերմաստիճանի տատանումներն են անտեսվել։ Բացի դրանից, եթե կյանքը առաջացել է երկրի մակերևույթին, ապա ինչու այն գոյություն ունի ամենատարբեր վայրերում, օրինակ երկրակեղևի խորը շերտերում, հրաբուխների խառնարաններում ու նույնիսկ երկրի մթնոլորտի ստորին շերտերում, այն է ստրատոսֆերայում։ Այսինքն առաջնային օվկիանոսի տեսությունը չի բացատրում կյանքի առաջացումը էքստրեմալ պայմաններում։ Կա նաև այս փաստարկի հակափաստարկը, ըստ որի նպաստավոր պայմաններում առաջացած կյանքը կարող էր ժամանակի ընթացքում ձեռք բերել հարմարվողականություն։
ու դիմանալ նաև անբարենպաստ միջավայրին ու այնտեղ նույնպես տարածվել։ Կան նաև այլ ոչ այնքան տարածված վարկածներ։ Օրինակ, ըստ ամերիկացի միներոլոգ Ռոբերտ Հեյզենի, եթե կյանք կա նաև էքստրեմալ պայմաններում, ուրեմն միգուցե այն հենց այնտեղ էլ առաջացել է։ 1966 թվականին նա Քարնեգի ինստիտուտի իր թիմի հետ մոդելավորեցին ստորջրյա գեյզերի լաբորատոր պայմաններ։ Այդ սարքում նրանք գազերից և միներալներից ստացան նույն լիպիդները և ամինաթթուները։ Եթե այս վարկածը ճիշտ է, ուրեմն Մարսի խորքերում դեռ կյանք կա, ասեմ ավելին։ Կյանքը կարող է լինել Սատուրնի որոշ արբանյակների, օրինակ Տիտանի վրա, ու անգամ որոշ աստղակերպերի վրա, այնպես որ եթե դուք ուզում եք հավատալ, որ երկիրը միակ բնակելի մոլորակը չէ, ապա այս վարկածը հենց ձեզ համար է։ Հաջորդը Պանսպերմիայի վարկածն է, նրա հեղինակ Գերման Ռիխտերը համոզված էր, որ կյանքը երկրի վրա է հայտնվել տիեզերքից։ Այս կարծիքը 19-րդ դարում պաշտպանել է ֆիզիկոս Սվանտե Արենյուսը։ Այս հիմնվում է այն փաստի վրա, որ բազմաթիվ բակտերիաներ ու միկրոօրգանիզմներ շատ դիմացկուն են տիեզերական և ուլտրամանուշակագույն ճառագայթմանը։ Վակուումին և ծայրահեղ ցածր ջերմաստիճանին, ինչից էլ որոշ գիտնականներ ենթադրում են, որ կյանքը երկրի վրա առաջացել է երկնաքարային ռմբակոծություններից մեկի ժամանակ։ Կա նաև այս տեսության մեկ այլ ուղղություն, որը կոչվում է ղեկավարվող պանսպերմիա, համաձայն որի կործանման եզրին գտնվող ինչ-որ քաղաքակրթություն միտումնավոր բնակեցրել է երկիրը, հետագայում այն գաղութացնելու նպատակով։ Այս վարկածի կողմնակիցները բերում են երկու հիմնական փաստարկ՝ ԴՆԹ-ի յուրահատկությունը և մոլիբդենի առկայությունը ֆերմենտատիվ ֆունկցիայում։ Այս տարը ծայրահեղ հազվադեպ է արեգակնային համակարգում։ ԴՆԹ-ի հետ կարած նշեմ, որ հիմնական կոդից շեղումներ լինում են, բայց դրանք շատ աննշան են։ Հետազոտությունների արդյունքում ղեկավարվող պանսպերմիայի վարկածը հերքվել է, իսկ ինչ վերաբերվում է ստացիոնար տեսությանը, ըստ որի կյանքը միշտ էլ եղել է, տեսակների զանազանությունը նույնպես բացատրվում է նրանով, որ դրանք միշտ էլ եղել են իրենց ամբողջ բազմազանությամբ և ունեցել են միայն երկու տարբերակ, կամ ոչնչանալ, կամ փոխել պոպուլյացիայի քանակությունը։ Այս վարկածով են շարժվում բուդդիզմի և հինդուիզմի հետևորդները։ Պարզիցել պարզ է, որ այս վարկածը հակասում է աստղագիտությանը, ըստ որի մոլորակներն ու աստղերը միշտ չեն եղել, այլ առաջացել են որոշակի ժամանակ առաջ, դե իսկ թե պանսպերմիան և թե ստացիոնար տեսությունը չեն բացատրում կյանքի ձևավորման սկզբնական փուլերը, այնպես որ ավելի ընդունելի է օպարին հոլդեյնի առաջնային բուլիոնի տեսությունը, որը սակայն արդեն հին է համարվում ու որպես աբիոգենեսի հիմնական վարկած նրա հետ մրցակցում են առաջնային ցամաքի վարկածը։ Ին է հանքային ենթաշերտի վրա պարբերական չորացման պայմաններում կյանքի դվավորումը և առաջնային մայոնեզի, այսինքն հրաբխային ցեխամանների վարկածը։ Բացի այդ, գտնվել է կենսաբանական մոլեկուլների մեծ շարք միանգամից սինթեզելու մի միջոց, դա ցիանասուլֆիդային պրոտոմետաբոլիզմն է։ Այս հետազոտության մասին հղումը կթողնեմ մեկնաբանություններում, ցանկության դեպքում կարող եք մտնել և կարդալ։ Դե իսկ այսօրվա համար այսքանը։ Հարգելի ընկերներ, եթե հավանեցիք տեսանյութը, ապա ձեր բութ մատը պահեք վերև, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի կոճակը հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար, չմոռանաք այս տեսանյութով կիսվել սոցցանցերում։ Շնորհակալություն ձեզ առայժմ։